Սիրելիներս, պատրաստելու ենք երկու տեսակի, ուզում եմ պատրաստենք երկու տեսակի թխված քաբլիտներ, մեկ լինելու է 60-ով, բայց այս երկու տեսակի համար էլ հարկավոր է 3 հատ ծու, կպատրաստենք սկզբից առաջի տեսակը առանց 60-ի, կլինի ձեթը 50 միլի, մեկ բաժակ շաքարավազ, մեկ բաժակ ալյուր, դարչին 2 հատ ծու, և ուզում եմ խոսել այս խառնուրդի մասին, որը պատրաստել եմ ինքս։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ ինչ է սա, բավականին հետաքրքիր և անուրջ գույն ունի և համ չտեսնված համ ունի։ Ուրեմն սա, սիրելիներս, խորհուրդ եմ, դա առանձին բաղադրատոմսը կտեղադրեմ տեսանյութում, YouTube-յան ալիքում, բացատրեմ, թե այստեղ ինչ է։ Այստեղ 1 լիմոն, կիտրոն, 1 նարինջ, կոճապղպեղ և 1 ճաշի գդալ մեղր։ Այս ամենը հարում ենք բլենդերով, ստանում ենք այսպիսի զանգված։ Ինչ է սա։ Սա հատկապես այս կորոնավիրուսի շրջանում հոյակապ միջոց է իմունիտետը բարձրացնելու և ընդհանրապես անոթները մաքրելու հոյակապ, ինչպես ասեմ, ոնց որ առաջի օգնությունը լինի մարդու համար։ Ամեն առավոտյան, օրվա ընթացքում, 2-3 անգամ, ինչքան որ կցանկանաք, 1 թեյ կտալ կարող եք այսպես ուտել, կամ թեյ պատրաստել ոչ շատ երմանջրով, և պատրաստել թե 2 կտալ այսպես խառնուրդից դնում եք մեջը և ըմպում եք ձեր թեյը։ Բայց խորդ կտամ, այնքան հաճելի և համով է իր համով, որ կարելի է պարզապես այսպես գթալով ուտել։ Սա հոյակապ միջոց է իմունիտետը բարձրացնել և ընդհանուր օրգանիզմը բժշկելու, անոթները մաքրելու և հատկապես, երբ որ նման խառնուրդ ունենում եմ, թխված քաբլիտների մեջ շատ համեղ է լինում։ 1 կթալ այս խառնուրդից դնում եմ, այդ յուրահատուկ կիտրոնի և նարինջի համուհոտը հաղորդվում է տվյալ թխվածքին։ Իհարկե նայած թե որ թխվածքին եք դնում, թխված քաբլիտներին, կեքսերին է շատ համապատասխան լինում, երբ որ չկա այլ միջուկ, չամիջով կամ նման խառնուրդով կարելի է պատրաստել կեքսեր։ Մի խոսքով, հիմա ես սա օգտագործելու եմ առաջի տեսակի թխված քաբլիտի մեջ։ Եվ քայլը 2 հատ ծու, 1 բաժակ շաքարավազով հարում ենք։ Հարիչով։ Մի փոքր հարելուց հետո, երբ որ տեսնում եք այսպես դարձել է շատ գեղեցիկ սպիտակ գույնի, մոտ երևի 5 րոպե հարում ենք, ավելացնում ենք ձեթը, վանիլինը, դե կոնկրետ ինձ մոտ դարչինը վանիլինի հետ է, դրա համար առանձին վանիլին չեմ դնում։ Եվ 1 կթալ այս խառնուրդից, կամ կարելի է 2 կթալ։ Սա նույնպես մի քիչ խառնուրդ է։ Երբ որ սա մի փոքր էլ հարեցինք, ավելացնում եմ 1 բաժակ ալյուրը, նախապես տեսնում եք փխրեցուցիչը մեջը լցրած, անմիջապես լցնում ենք, շատ չենք, մաս-մաս չենք լցնում և հետևաբար խառնում ենք հարիչով այնքան, որպեսզի ալյուրը պարզապես խառնվի, այդքանը, կարող եք նաև ձեռքով հարել, ոչ մի խնդիր չկա։ Ես 2 գդալի օգնությամբ հերթով կտեղադրեմ այստեղ։ Տեսք այսպիսին եմ, սիրելիներ, շատ խիտ չեմ դրել, այստեղ բաց եմ թողել, որ հաջող ջերմիներ համաչափ ունեմ, որպեսի գեղեցիկ լինի։ Մի խոսքով, մնում ենք ջերոցի մեջ, 180 աստիճան
Nitak, epiluing, tasic, tasne hingrope, tasc pe cheiterec, nahnakan tasne hingrope, nothing. Mi tasnec mir. Blitnere inch viciacumen, oi. Consorte arten jamna hanelu. Esa, kahaneng. Tirilnes sa arten patraste, himatesec incan nurpa. Nihanaek. Ինքան նուրբ է, իդեպ ֆրանսիացիները նման թխվածքաբլիթների բաղադրատոմսեր շատ ունեն եւ շատ նախընտրային այսպիսի բարակ նուրբ, որ համարյա բերանում հալչող համուհոտ ունենա։ Եվ սա ինչքանով է համեղ, ուրեմն այսպես արտաքինից կարող է շքեղ տեսք չունի, բայց այնքան նուրբ է։ Եվ բերանի մեջ, երբ որ ուտելիս զգում ես այդ յուրահատուկ ցիտրուսի արոմատը ու նրբությունը, որ ոչինչ չկա, ոչ մի ավելնորդ բան։ Հիմա մինչև այն երկրորդ մասը եփի եջերոցում եկեք անցնենք գործի, մյուս տեսակը ներկայացնեմ։ Շաքարավազը արդեն 1 բաժակ ես լցրել եմ, հիմա ավելացնելու եմ այդ ցիթայյուղով պատրաստված, բուսական յուղով պատրաստված մարգարինը։ Եվ սա պետք է հարեմ հարիչով, ուղղակի պետք է միասին հարեմ, մինչև որ դառնա սպիտակ զանգված։ Նայեք, հիմա այս զանգվածը տեսնում եք ինչպին զանգված է դարձել։ Հիմա կավելացնեմ ձուն, կավելացնեմ 1 հատ ձու։ Ահա սիրելիներս, այստեղ կարաքը շաքարավազն ու մարգարինը շաքարավազը եւ ձուն, տեսնում եք ինչպեսի խմոր է դառնում։ Նոր երբ որ արդեն ստանում ենք այսպիսի զանգված, ուշադիր նայեք։ Ահա, ավելացնում ենք մածունը յոգուրտով, հիմա տեսեք ինչքանի հասունացել, երբ որ լցրեցի բաժակի կեսն էր, իսկ հիմա կրկնապատկվել է։ Ավելացնում, որտեվ այստեղ լցրել էի փխրեցուցիչը նախապես, որպեսզի հասունանա։ Հիմա սա մածունն էլ կավելացնենք, հետո կավելացնենք նախնական 1 բաժակ ալյուր, հետո ընթացքում ցույց կտամ, եթե երկրորդ բաժակի կարիքը լինի, կավելացնենք, եթե ոչ, ուրեմն կբավարարվենք 1 բաժակով։ Հիմա ավելացնում եմ մածուն։ Ուղղակի մածունը ավելացրեցինք, հիմա եւս կհարենք։ Կավելացնեմ, ինձ միայն վանիլին այսօր չկա, կա վանիլինը դարչինի հետ խառնած, ոչինչ, ոչ մի խնդիր չի լինի, շատ ավելի յուրահատուկ համ կունենա։ Կավելացնեմ սա եւ հիմա կավելացնեմ արդեն 1 բաժակ ալյուրը։ Մեզ պետք է եւ փոք ձերքին չկպչող խմոր եւ ոչ պին, պետք է լինի փափուկ, աննշան էլ որ ձերքին կպնի, ոչ մի խնդիր չի լինի, բայց շատ ալյուրով հագեցած խմոր չպետք է լինի։ Սիրելիներս, հիմա տեսեք թե ինչպիսի խմոր է ստացվել։ Շատ փափուկ է, տեսեք, ձերքին չի կպնում, բայց այնպես չէ որ կրտնակես, կրտնակել չես կարող այս խմորը, բայց եւ այնպես ձերքին չի կպնում։ Հետաքրքիր, պետք է ալյուրը այնքան զգուշ ավելացնել, որ ստանալ այսպիսի տեքստուրայի բան, խմոր ստանալ, քանի որ եթե անընդհատ մեջ ավելացնես, որպեսզի գրտնակես, գրտնակել մեզ պետք չէ, մեզ պետք է որպեսզի ալյուրով հագեցած չլինի, պահպանի այդ իր փափկությունն ու նրբությունը եւ միևնույն ժամանակ կարողանաս ձերքերով աշխատես։ Հիմա ալյուրը ես ձեզ ասեցի վերջնական կասեմ ինչքան էր, դե գիտենք որ դա եւ ալյուրի որակից է կախված եւ մթերքներից, ի զարմանս ինձ այս անգամ մեզ պահանջվեց 2 բաժակ ու կես ալյուր, սովորաբար մաքսիմում 2 բաժակ էր պետք լինում, մաքսիմում, նույնիսկ բաժակ ու կես էլ եղել, որ բավական է եղել, բայց այս անգամ ինձ նորից եմ ասում, անընդհատ հետևելով խմորին ավելացնելով հասկացա, որ 2.5-ը բավական է, որպեսզի ստանանք այսպիսի խմոր։ Հիմա ձերքով պետք է սարքի պատրաստենք շրջանակներ եւ ձևավորենք տապակի մեջ, դնենք ջերոցը եւ փին։ Գնացինք։ Հիմա այս չափի շրջանակներ եմ արել։ Ինչ ենք անում։ Նախնական շատ քիչ, շատ աննշան
Վրան ցանում ենք ալյուրը։ Ուղարկում ենք ջերոց, նախնական 20 րոպե։ Ահա, նոր հանեցի, տեսնի մեկ։ Շատ պարզ, հասարակ և անչափ համեղ։ Քիչ հատ է կարմրել, բայց ոչինչ, ոչ ոլորտն է։ Սիրելիներս, մեր թխված գաբլիտները պատրաստ են։ Ահա, տեսնի մեկ ինչպես են։ Երկու տեսակի ստացվեցին, մեկը խմոր մածունով և ինչով մարգարինով։ Մյուսը մի փոքրիկ ձեթով ենք պատրաստել, շաքարավազ, ալյուր, ձու և այսքանը։ Այստեղ չունենք մածուն, երկու տեսակի թխված գաբլիտ, հույսով եմ ձեզ դուր կգա, ամենապարզ և հասարակ տարբերակով, հասանելի մթերքներով, ինչ-որ կա ձեռքի տակ, պետք չի գնել խանութից նոր գալ պատրաստել։ Եվ այսպես, եթե ձեզ դուր եկավ, սիրելիներս, պատրաստեք, ձեր կարծիքը հայտնեք կոմենտներում, սիրով կկարդամ այն, կպատասխանեմ, չենք մոռան բաժանորդագրվել իմ YouTube-յան, Facebook-յան, Instagram-ի ալիքներին, սիրով սպասում եմ ձեզ այնտեղ, հաջողություն, մինչ նոր հանդիպում։